Ողջույններս հայրենակիցներ հարգելի, մտածում էի նոր խնդիրների ու թեմաների մասին բարձրաձայնեմ, թե արդեն բարձրաձայնածները կրկնեմ, բայց այսպես թե այնպես օրը օրին խնդիր ու պրոբլեմներ ա բերում, այնպես որ այս ամենի մոտով անտարբեր անցնելը սխալ կլինի։ Առաջին հերթին ուզում եմ խոսենք նրա մասին, որ եկեք խոստովանենք, որ մեր դեմ, մեզ հայերից դեմ անսխալ ու ճշտորեն իրագործում է ի վնաս մեզ ծրագիր, որի մասին հնարավոր է այդքան էլ մենք տեղյակ չենք, եկեք խոստովանենք, որովհետև մենք այդքան էլ տեղյակ չենք, ովքեր են կանգնած այս ամենի հետևում։ Ճիշտ է, բոլորի մասին չխոսքը, մարդիկ կան, տեղյակ են, բարձրաձայնում են լրատվամիջոցներով, բայց ընդհանուրի մասին է խոսքը։ Այդ դեպքում մենք եկեք խոստովանենք, որ չենք կարող այս ամենի դեմը առնել, քանի որ չգիտենք ովքեր են անում եւ ինչ ծրագիր է։ Եվ եկեք խոստովանենք, որ թշնամին հաջողություն է ունենում մեր դեմ ի վնաս մեզ բոլոր ծրագրերը։ Եվ հաշվենք, քանի տարի է այս ամենը տեղի ունենում եւ իրագործում է ի վնաս մեզ։ Եվ եկեք խոստովանենք, որ այս ամենի դեմը կարող է առնել եւ այս բոլոր հարցերը ու խնդիրները ու չարին արժանի պատասխան տալ այն Աստվածը, որը ստեղծել է երկինքն ու երկիրը եւ մարդկությունը, եւ բնականաբար պատճառն է նաեւ այս բոլոր պրոբլեմների այն, որ մենք չենք դիմում Աստծո օգնությանը, որովհետև նույն իրավիճակն էր նաև այն ժամանակ, երբ Հիսուսը եկավ երկրի վրա, գործում էր իր առաքելությունը, եւ այս ամենը ծածկված չէր մեզանից, այս ամենի մասին գրված է Ավետարանում, երբ որ Աստված, Աստծո որդին մարմնացած եկավ երկիր եւ իր գործունեությունն էր իրականացնում եւ հաջողությունները եւ չար ուժերը, չար հոգիները մարդկանց միջոցով հակառակվում էին նրան եւ սկսում տարատեսակ պատճառներով փորձել խանգարել եւ տարբեր բամբասանքներով եւ տարբեր չարախոսություններով նրան դիմել։ Եվ ահա թե ինչ է պատասխանում Աստծո որդին։ Եվ Հիսուսը նրանց, ես կարդում եմ Մատթեոս 12-րդ գլխի 24-րդ խոսքը, 25-րդ խոսքը։ Եվ Հիսուսը նրանց խորհուրդները իմանալով ասաց նրանց. ամեն թագավորություն, որ իր դեմ բաժանված է, կավերուվի, եւ ամեն քաղաք կամ տուն, որ իր դեմ բաժանված է, չի մնա։ Եվ եթե որ սատանան սատանային հանում է, իր դեմ բաժանվեցավ, էլ ինչպես նրա թագավորությունը կկենա։ Եվ եթե ես բեզբյուղով եմ հանում դևերը, ձեր որդիքն ինչով են հանում, սրա համար նրանք կլինեն ձեր դատավորները, բայց եթե ես Աստծո հոգով եմ հանում դևերն, ուրեմն Աստծո արքայությունը ձեզ վրա հասել է։ Կամ ինչպես մեկը կարող է զորավոր մարդի տունը մտնել եւ նրա կարասինները հափշտակել, եթե առաջ չկապի այն զորավորին եւ հետո նրա տունը կհափշտակե։ Ով որ ինձ հետ չէ, ինձ հակառակ է, եւ ով որ ինձ հետ չի ժողովում, ցրվում է։ Սրա համար ասում եմ ձեզ, ամեն մեղք եւ հայհոյանք կթողվի մարդկանց, բայց հոգին դեմ հայհոյանքը չի թողվիլ մարդկանց։ Եվ ով որ մարդու որդուն դեմ բան ասե, կթողվի նրան, բայց ով որ Սուրբ Հոգին դեմ ասե, նրան չի թողվիլ ոչ այս աշխարհումը եւ ոչ գալու աշխարհումը։ Կամ ծառը բարի արեք, եւ նրա պտուղն էլ բարի, կամ ծառը չար արեք, եւ նրա պտուղն էլ չար, որովհետեւ ծառը պտղիցը կճանաչվի։ Իժերի զավակներ, դուք ինչպես կարող եք բարի խոսել, որ չար եք, որովհետև սրտի ավելացածիցը կխոսի բերանը։ Բարի մարդն իր սրտի բարի գանձիցը բարիքները կհանե, եւ չար մարդը չար գանձիցը չար բաներ կհանե։ Բայց ասում եմ ձեզ, թե ամեն դատարկ խոսքի համար, որ մարդիկ կխոսեն, դատաստանի օրը համար պիտի տան, այսինքն հաշիվ պիտի տան։
որովհետև քո խոսքից կարդրանաս և քո խոսքիցը կդատապարտվես։ Սա բացարձակ այն իրավիճակի մասին է խոսում, որ մեր մեջ տիրում է, որովհետև եթե տունը տան մեջ բաժանվում է, դա պարզ է, որ էդ էն է, ինչ որ մեր մեջ տեղի է ունենում, բաժանումներ, և այստեղ նաև Հիսուսը բացարձակ ցույց է տալիս, և այստեղ մենք բացարձակ հասկանում ենք, որ Աստծո գերագույն իշխանությունը, ամենակարողությունը, ուժը, որ լուծում է այն բոլոր խնդիրները, որը որ խնդիր է և որը որ ի վնաս Աստծո ծրագրի է։ Այսինքն Աստված այս դեպքում լուծում է այդ բոլոր խնդիրները։ Սա նույն իրավիճակն է, որը տիրում էր Հիսուսի հետ, և նա լուծելով ու պատասխանելով համապատասխան խոսքերը ցույց տվեց, որ ինքն է Աստված, ինքն է սաղ հարցերը լուծողը, ինքն է այդ բոլոր պրոբլեմների պատասխանը, որովհետև ասեց, որ պրոբլեմին տեր ունի, դա սատանան է, և հնարավոր չէ ես սատանայի կողմից լինեմ և սատանայի օգտին աշխատեմ, սատանայի օգտին ծառայեմ, և այդ սատանան, որը արդեն տուն է կառուցել, պարզ է, որ ինքը իր դեմ ոչինչ չի անի, ինքը ի վնաս իր ոչինչ չի անի, ուրեմն եթե ես արդեն ի վնաս այդ տունը մտել եմ ու այդ զորավորի տունը մտել եմ և արդեն կապել եմ այդ զորավորին, ուրեմն ես ավելի ուժեղն եմ ու ուժեղը ես եմ ու ես եմ հարցերը լուծում։ Այսքան խոսքերը բավական են, որ Աստված Հիսուսը լրիվությամբ կատարյալ ուժը ուներ իր մեջ ցանկացած հարցի ու պրոբլեմի համար։ Սրանով հասկանանք, թե որտեղից է գալիս այս պրոբլեմները, սրանով հասկանանք, թե ովքեր են մեր թշնամիները, և սրանով էլ հասկանանք, որ մեր միակ փրկությունը ու հաղթությունը այս խոսքերի հեղինակի մոտ է, և առանց այս խոսքերի հեղինակին մենք հնարավոր չէ ոչ մի բանի հասնենք, ոչ մի հաջողություն ունենանք, ու պատահական չէ, որ մեր հայրենիքում տիրում է կատարյալ բաժանում, կատարյալ պառակտում։ Նախ եկեք հասկանանք նաև, որ այս ինչ որ տեղի է ունենում, ես որպես արցախցի խոսեմ, այս ամենը արցախահայության դեմ չի, այս ամենը հայության դեմ է, և նույնիսկ ոչ միայն հայության դեմ է, այս ամենը մարդկության դեմ է, քանի որ խոսքը գնում է արդեն մեզ ոչ անծանոթ ցեղասպանության մասին, և արդեն ներկայում ցեղասպանությունը իրագործվում է արցախցիների նկատմամբ, բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում մոռանում են 100 տարի առաջ եղած մեր հայերի կոտորածը, 1.5 միլիոնից ավել ցեղասպանությունը։ Հիմա ես կուզեմ այս ամենի հետևում կանգնած ուժերին խոսքս ուղղել։ Խոսքս վերաբերում է Արցախի հարցը փակելուն և այդ ջատագովներին ու այդ գաղափարի համակիրներին։ Դուք Արցախի հարցը ոչ բացել եք, բնականաբար դուք էլ ոչ կփակեք, դուք ինչ կապ ունեք Արցախի հետ։ Դուք Արցախի հարցը բացողը չեք, որ փակեք, և ընդհանրապես ձեզ ով է իրավունք տվել Արցախի հարցի վերաբերյալ հարց քննարկեք, լուծեք կամ փակեք, ով է ձեզ իրավունք տվել։ Միթե ձեզ իրավունք է տվել, բնականաբար ձեր միակ հենարանը, եթե կարծում եք, թե ձեզ հնարավորություն է տվել թրքացած Հայաստանի քաղաքացին
ապա դա միակ հնարավորությունն է, որ դուք ուզում եք առիթից օգտվեք եւ օգտագործեք ամեն գնով։ Էդ է ձեր միակ հնարանը ու հնարավորությունը։ Թրքացած Հայաստանի քաղաքացու միջոցով նրա աջակցությամբ, եթե դուք ուզում եք Արցախի հարցը փակեք, ապա համոզված եղեք, նրանք էլ չունեն այդ իշխանությունը, եւ դա անհաջողությամբ ավարտված թեմա է։ Ձեզ ոչ մեկը այդ իրավունքը չի տվել։ Դուք ով եք, որ Արցախի հարցը փակեք կամ բացեք։ Դուք ոչ բացողն եք, բնականաբար ոչ էլ փակողն եք։ Նորից եմ կրկնում, եթե ձեր միակ հնարանը Հայաստանի թրքացած քաղաքացին է, որի անունով, որի հիմքով ուզում եք ձեզ պատռեք, ամեն հնարավորություն օգտագործեք, ապա դուք չարաչար կսխալվեք ու կսխալվում եք, որովհետև հենց այդ թրքացած Հայաստանի քաղաքացին ոչ հայրենիք ունի, ոչ էլ ինքը իրավունք ունի Հայաստանի քաղաքացի կոչվելու, դուք դա գերազանց եք իմանում, ոչ էլ իրան այդ իրավունքը տվել է։ Իսկ ինչ վերաբերվում է նախկինների վերաբերյալ ձեր արտահայտություններն ու մտքերը, մենք նախկիններին կարձագանքենք, մենք նախկիններին մեր խոսքը կուղղենք, բայց ոչ թե ձեր խոսքը ու ձեր միտքը, ոչ թե ձեր ջրաղաց ինջուր լցնելով։ Հիմա նորից եմ կրկնում, եթե ձեզ իրավունք է տվել Հայաստանի թրքացած քաղաքացին, ապա այդ Հայաստանի թրքացած քաղաքացուն եմ խոսքս ուղղում, դուք նույնիսկ այդ քաղաքացիությունը չունեք Հայաստանի ու դրա իրավունք չունեք, դուք նույնիսկ ոչ հայրենիք ունեք, ոչինչ չունեք, ինչ որ կարծում եք ունեք, դա էլ չունեք, դրա համար դուք ոչինչ եք, դուք ոչ մի իրավունք, ոչ մի հնարավորություն չունեք, որ ինչ որ մեկի ճակատագիրը որոշեք, նամանավանդ մեր արցախահայերիս, ձեզ ոչ մեկը այդ իրավունքը չի տվել, եւ մենք գերազանց գիտակցում ենք, որ դուք որպես մաֆիա ամեն ինչ անում եք, որպեսզի արցախահայությանը Հայաստանի Հանրապետությունում մինչև անգամ ոչնչացնելով ճնշեք, մինչև անգամ էթնիկ զտումով, որովհետև ես չեմ հավատում, որ դուք կցանկանաք, որ մենք Հայաստանից դուրս գանք, որովհետև ձեր ամենից մեծ հնարավորությունն է, որ մենք Հայաստանում լինելով դուք մեզ ոչնչացնեք, որովհետև Հայաստանի Հանրապետությունից դուրս ես չեմ հավատում, որ դուք կարող եք մի բան անել։ Ձեր բոլոր հնարավորությունները Հայաստանի Հանրապետությունում են, որովհետև ձեր կողմից զավթված է Հայաստանի Հանրապետությունը, եւ բնականաբար ես չեմ հավատում, որ դուք կցանկանաք, որ մենք Հայաստանի Հանրապետությունից դուրս գանք, եւ այդ չեմ ուզում ուրիշ որակումներ տամ, որ ասում եք դուք դուրս եկեք Հայաստանից, դա կեղծ է, դուք չեք ուզում, որ մենք դուրս գանք, դուք ուզում եք, որ մենք Հայաստանի Հանրապետությունում դուք մեզ խեղդեք մինչև իսկ էթնիկ զտման, մինչև իսկ ոչնչացման, ու պատահական չէ, որ ձեր միակ հնարավորությունը սոցիալական հարթությունում ամեն ինչ ջանք չեք խնայում, որպեսզի այդ ոլորտում մեզ ճնշեք։ Ինչ մնում է նախկինների վերաբերյալ Արցախի հետ կապված, մենք դրան կարձագանքենք, եւ մենք ձեր ուզածը չենք մտածի նախկինների վերաբերյալ, մենք մեր խոսքը կուղենք նախկիններին։
Սիրելի հայ ժողովուրդ, որպեսզի մենք այս ամենից լավ գլուխ անենք, մենք պետք է հասկանանք ինչ է տեղի ունենում ընդհանրապես մեր շուրջ եւ հոգեվոր դաշտում։ Ընդհանրապես սատանան նոր զենք չունի, նա օգտագործում է հին զենքերը։ Ուշադրություն դարձրեք, թե մենք մեզ արցախցիների նկատմամբ ինչ գործիքներ են օգտագործում, ինչ տեխնոլոգիաներ են օգտագործում, եւ նախ պետք է հասկանանք, որ մենք այս ամեն մարտահրավերներին մեր հին տեխնոլոգիաներով եւ մեր տեխնոլոգիաներով չեն կարա դիմակայենք։ Եվ եկեք տեսեք թշնամին ինչ տեխնոլոգիաներ է օգտագործում մեր դեմ։ Ուշադրություն դարձրեք, որ հիմնականը մեզ մտահոգող հարցերը բերել եւ սոցիալական հարթության վրա է բերել սոցիալական հարցերի հարթությունում է մեզ հետ քննարկում թշնամին եւ մեր իրավունքները տեսեք ինչ մակարդակի վրա է բերել։ Նա հին մեթոդ է օգտագործում, որ ինչպես ասացի, սատանային նոր ձև չունի, նոր տակտիկա չունի, հին մեթոդ է օգտագործում։ Եվ նույն բանը տեղի ունեցավ Հիսուսի հետ անապատումը փորձության ժամանակ։ Եվ տեսեք, որ սոցիալական այդ հարթության վրա մարդը ինչի կարիք ունի, նա գերազանց գիտակցում է թշնամին մեր թույլ կողմը։ Եվ եկեք տեսեք Աստծո որդին ինչպիսի հարված տվեց սատանային, այնքան որ նա հեռացավ ժամանակավոր, հեռացավ անապատից Հիսուսի փորձության ժամանակ մինչև նորից այն պահը, երբ որ Հիսուսը վերջնականապես խաչի վրա տապալեց սատանային։ Եկեք տեսեք, ես կարդում եմ Ղուկաս ավետարանի 4-րդ գլխից։ Եվ Հիսուսը Սուրբ Հոգով լցվեցավ, Հորդանանիցը ետ դառավ եւ հոգիովը տարվեցավ անապատը 40 օր, սատանայիցը փորձվեցավ։ Եվ այն օրումը ոչինչ չկերավ, եւ երբ որ նրանք լրացան, սովեց։ Եվ սատանան նրան ասաց. «Եթե Աստծո որդի ես, ասիր այդ քարին, որ հաց լինի»։ Եվ Հիսուսը նրան պատասխանեց եւ ասաց. «Գրված է. ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո ամեն խոսքովը»։ Տեսեք սատանան ոնց է հարձակվում, եւ Աստված ինչպես է նրան պատասխանում եւ հակահարված տալիս։ Եվ սատանան, այսինքն ինչ միջոցով է փորձում։ Եվ սատանան նրան մի բարձր սար հանեց եւ աշխարհի բոլոր թագավորությունները ցույց տվավ նրան մի վայրկյանի մեջ։ Եվ սատանան ասեց նրան. «Այս բոլոր իշխանությունը եւ սրանց փառքը քեզ կտամ, որ ինձ է տրված, եւ ում որ կամենում եմ, տալիս եմ նրան։ Արդու եթե իմ առաջը ընկած երկրպագություն անես, բոլորը քոնը կլինի»։ Եվ Հիսուսը նրան պատասխանեց եւ ասաց. «Գնա հետս, սատանա, որովհետեւ գրված է, թե քո Տեր Աստծուն պետք է երկրպագություն անես եւ նրան միայն պաշտես»։ Եվ նա տարավ նրան Երուսաղեմ տաճարի աշտարակի վրա կանգնեցրեց եւ ասեց նրան. «Եթե Աստծո որդի ես, այստեղից քեզ վայ գցիր, որովհետեւ գրված է, թե իր հրեշտակներին կհրամայե քեզ համար, որ քեզ պահեն, եւ որ ձեռքերի վրա քեզ վրա առնեն, եւ երբ որ քո ոտքը քարին չդպցնես»։ Հիսուսը նրան պատասխանեց եւ ասեց. «Եթե ասեց, թե ասված է, մի փորձիր քո Տեր Աստծուն»։ Եվ սատանան, երբ որ բոլոր փորձությունը կատարեց, հեռացավ նրանից մինչև մի ժամանակ։ Տեսեք բոլոր այն մարդու թերությունները, որը սատանան տեղյակ է գերազանց, եւ նա միայն առաջինը այդ հարթությունների, այդ թուլությունների, այդ միջոցներով է հարձակվում մարդու վրա։ Հացի, նյութական հացի, որը մարդը ամեն օր կարիք ունի, եւ իշխանության, տեսեք, նա բարձրացում է աշտարակը եւ ասում այս ամենը քեզ կտամ,
այս իշխանությունը ցույց է տալիս եւ ասում այս ամենը քեզ կտամ։ Իշխանության եւ փորձելուն, Աստծուն փորձելուն, դա այդ իրեք տարբերակներն են, որը մարդը միշտ այդ ամենը Աստծու նկատմամբ օգտագործում է, այսինքն որը թուլություն փորձում է, Աստծուց հաց է պահանջում եւ իշխանություն է ուզում, եւ այս ամենը մարդու թուլությունն են, սա այն փորձություններն է, որը մարդը այդտեղ պարտվում է, եւ տեսեք Աստված ինչ պատասխաններ տվավ, եւ ասեց, որ մարդը միայն հացով չի ապրում, Աստծո խոսքով է ապրում։ Մինտեղ ասեց Աստծուն գրված է մի փորձիր Աստծուն, մինտեղ էլ ասեց գրված է միայն քո Տեր Աստծուն երկրպագես ու պաշտես։ Դա այն է, ինչ սատանան ուզում է, որ դու իրան պաշտես։ Մինչև այս մակարդակի վրա, այս հարթության վրա մենք գլուխ չանենք, մինչև այս մակարդակի վրա մենք չհարվածենք սատանային, նա չի հեռանա մեզնից։ Եվ սա այն հարթությունն է, որ մինչև հիմա մենք մնում ենք։ Շատերս մնում ենք, շատերս առաջ չեն գնում։ Եվ դա նույն մեթոդն է, ինչ որ օգտագործել է մեզ 10 տարի առաջ, 20 տարի առաջ, ուրիշ բան չի անում, ինքը հատե այդ չնչին, էժան փորձություններով է փորձում մարդուն։ Նա գերազանց 6000 տարվա փորձ ունի, մարդուն ճանաչում է, ինչպես կարելի է խղճացնել մարդուն։ Եվ ահա Հիսուսը նրան բավարար հարված տվեց։ Սա նշանակում է, որ միայն Աստծով կարող ենք, մենք Աստծո խոսքով կարող ենք նրան հարվածել։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է մեզ պետք է բավականին զգոն լինել, որ սատանային ամեն այդպիսի անգամ ասել։ Գրված է, որ մարդը հացով չի ապրում, Աստծո խոսքով է ապրում։ Գրված է, որ եւ մինտեղ սատանան հաջորդ փորձությունում ինքը փորձում է, որ դու փորձես Աստծուն։ Պետք է ասել գրված է, որ Աստծուն պետք չփորձած։ Եվ մինտեղ էլ որ կատարյալ իշխանություն է ուզում, որ դու երկրպագես իրեն, պետք է հակահարված տալ, ասել գրված է, որ Աստծուն պետք է երկրպագել ու միայն նրան պաշտել ու ծառայել։ Այս դեպքում միայն սատանան բաց կթողնի մարդուն։ Ժամանակն է մեր մարտավարությունը փոխել, ժամանակն է մենք դադարենք նույն կերպ մտածել, շնչավոր մտածել, մարմնավոր մտածել։ Ինչ մնում է նախկիններին։ Գիտեք, մենք այս թրքացած Հայաստանի քաղաքացիների ջրաղացին ջուր չենք լցնի, ասելով նախկիններն են ծախել, այսպես են արել։ Մենք հիմար չենք, անտեղյակ չենք, մենք հասկանում ենք, որ վերջի նախագահ Սերժ Սարգսյանը հրաժարվել է Արցախը ծախել եւ ասել, որ ինքը այդ գումարը կտա միայն թե Ադրբեջանը ձեր քաշի Ղարաբաղից։ Մենք այդքանը լավ տեղյակ ենք ու գիտենք, հասկանում ենք եւ այս թրքացածների ջրաղացին ջուր չենք լցնի։ Բայց եթե այս ամենը ձեր արտադրությունը չի, ձեր մեղավորությունը նա է, որ այսպիսի սերունդ է առաջ եկել Հայաստանում եւ մեր սերունդը, մենք այն սերունդի ներկայացուցիչն ենք, որ հերիքում է տեղյակ լինենք, որ մենք հիշում ենք, որ մեր հայերը թուրքերին տապալել են պատերազմում, մեր հայերը, երբ որ մեր հայերը ֆիդայական շարժումը այն գործողությունները, որ անում էին, դուք սկի ոչ մի ծրագրում, ոչ մի ծրագրում չկայիք,
Անուններով ես չնշեմ ու մասին է խոսքը, մի խոսքով նախկիններ ասեմ, դուք մեր անունով եկաք, մեր հայերի հաղթանակով եկաք ստեղ անուն առաք, անուն ձեկ բերեցիք, բանատեր դառաք, և հիմա Արցախցին այս տհաճ իրավիճակում է հայտնված, և դուք լռում եք, դուք մեր հայերի հաղթանակը գողացաք, առաջինը գողացաք, երբ որ մեր հայերը թուրքին առաջի շարժման ժամանակ ջախջախում ու հարվածում էին ու տապալում էին, դուք այդ վաղտը ոչ մի ծրագրամում չկայիք, դուք գողացաք մեր հայերի արած ու հաղթանակը, մեր հայերը այդ ժամանակ հաղթած էին, դուք եկաք մեր անունով, դուք պատասխանատու եք մեր այսօրվա իրավիճակի համար, և մենք փող ուզող չենք, մենք ոչ մի բան չեք ուզում, մենք մեր տներն ենք ուզում, մեր ծնողների, մեր հայերի, մեր պապերի գերեզմաններն ենք ուզում, մեր հարստություն պետք չի, մենք չենք ընտրել ձեր ընտրած ճանապարհը, դուք ընտրեցիք հարստություն, մենք այդ տեսակը չենք, մենք չենք ընտրել հարստություն, մենք մեր տներն ենք ուզում, մենք մեր անցյալն ենք ուզում հիշել, մենք մեր պապերի գերեզմաններն ենք ուզում, մենք այն բնությունում ենք ուզում մեր կյանքը շարունակել, որտեղ որ մեծացել, ծնվել ու մեծացել ենք, մենք այդ ենք ուզում, մենք հարստություն չեք ուզում, դուք եք հարստություն ընտրել, դրա համար պատասխանատու եք դուք մեր այսօրվա համար, մենք հաղթած ժողովուրդ, մենք տապալում էինք, մենք ֆիզիկապես ոչնչացնում էինք թշնամուն, դուք եկել եք ստեղ հարստության համար, գնացել բանակցում եք, ինչ եք բանակցում, ինչի համար եք բանակցում, պարտված ժողովրդի հետ ինչու եք բանակցել, ինչու եք կանգնեցրել պատերազմը, այն ժամանակ մենք ջարդում էինք թուրքերին, ինչու եք դուք կանգնեցրել պատերազմը, այդ առաջին նախագահի որպես գաղափարակիցներ եք, որպես գաղափարակիցներ միջազգային հանրության կարծիքի վրա եք հիմնվել, միջազգային հանրության կարծիքն եք հաշվի առել, միջազգային հանրության կարծիքից եք վախենում, դրա համար էլ դուք պատասխանատու եք այսօրվա համար, դրա համար էլ դուք խաբվեցիք այդ միջազգային հանրությանը, հիմա միջազգային հանրությունը մեզ ինչ է տալիս, հիմա միջազգային հանրությունը ում է խաբել, ձեզ է խաբել, թե մեզ է խաբել, հիմա ով է կորցրել, հանուն ինչի եք բանակցել, փոխարենը որ մենք մեր սաղպապական հողերի տերը կարող ենք դառնալ, դուք գնացել եք ինչ եք բանակցել, չէ որ ձեզ կանգնեցրել են, փող են տվել, ձեզ այնպիսի շրջապատ են ձևավորել, որ դուք ունևոր դառնաք, որ հարմարվեք, այդտեղ կանգնեք, թմրեցրել են ձեզ, եթե այդպես չէ, գնացեք ով որ այդ պատերազմը կանգնեցրել է, ով որ ձեզ դիմել է, որ կանգնեցնի, գնացեք դուք դիմեք այդ ուժերին, որ մեր արցախցիներից հարցը լուծի, դուք եք պատասխանատու այսօրվա համար, դուք եք պատասխանատու, դուք մեզ խաբել եք, մեր անունից եկել եք, մեր հաղթանակը, մեր հայերի հաղթանակը վերցրել, գողացել, մսխել, մենք հայտնվել ենք այս օրումը, դե գնացեք ով որ կանգնեցրել է այդ պատերազմը, ում հետ որ բանակցել եք, գնացեք նրանց դիմեք, որ մեր հարցը լուծի, ես պիտի գնամ այդ հարցով զբաղվեմ, ես պիտի գնամ Պուտինին դուռը թակեմ, Բայդենի Ամերիկայի պրեզիդենտի Թրամփի դուռը թակեմ, այդ դուք եք բանակցեք, դուք պիտի այդ հարցը լուծեք, նորից եմ ասում, իմ հորս սերունդի տարած հաղթանակը
Դուք գողացաք, իմ հորը սերունդի տարած հաղթանակովը եկաք ստեղ, բանատեր դառաք, անուն ձեկ բերեցիք, գողացաք, գնացիք բանակցեցիք ու բերեք մինչև մեր պարտությանը։ Հիմա գնացեք այդ ում հետ որ բանակցել եք, ով որ կանգնեցրել է այդ պատերազմը, իրանց դիմեք, իրանցից պահանջեք մեր հարցի լուծումը։ Դե գնացեք։ Եթե դուք պատասխանատվություն վերցնող եք, վերցրեք, այդ ձեր պատասխանատվությունն է սա։ Թե չէ իմ ազգը, իմ հորը սերունդը հաղթել է, ջարդել է թշնամուն։ Ֆիզիկապես հաղթողին դու ո՞նց ես պարտվող սարքել, այսպես։ Թե ձեզ օգտագործել են, թե ձեր միջոցով, թե դուք եք դա արել, կանգնեցրել են, ձեզ հիմարի տեղ են դրել, բանակցություններ, ժամանակ շահել, մինչև իրանք ուժեղացել, մեր բանակն էլ կանգնեցրել, թուլացրել, որ գա այսօրը։ Դուք եք պատասխանատուն այս ամենի։ Եթե դուք պատասխանատվություն վերցնող եք, դուք պիտի պատասխանատվություն վերցնեք այս ամենի։ Նորից եմ կրկնում, ով որ այդ կռիվը կանգնեցրել է, փոխարենը որ մենք կարող ենք մեր պապական հողերի տերը դառնայինք, ձեզ օգտագործել են, դուք կանգնեցրել այդ կռիվը։ Եվ որպես ինչ եք բանակցել, դե գնացեք այդ բանակցողից պահանջեք մեր հարցը լուծեք։ Գնացեք առաջը դրեք, դեմը դրեք, ասեք սա այս ժողովուրդը հաղթել է, դուք կանգնեցրել եք, դուք եք պատասխանատու։ Այնքան լավ է, որ Սյամա Բաբայանը ձեզ բազմիցս հիշեցրել է, որ Ալիևը իրան նստելով, վեր կենելով, արհամարելով երևում է, որ ինքը իր պահվածքը արհամարական է եւ բացատրել է, որ ծաղրում է, բացատրել է, որ նա պատրաստվում է պատերազմին։ Տես քանի տարի առաջ է ասել։ Դիտավորյալ եք արել այս ամենը։ Դուք պատասխանատու եք։ Ինչ մնում է այս իշխանությանը, որ կան, դա արդեն վերջն է, որ ձեր իշխանության օրոք այսպեսի սերունդ է մեծացել, այսպեսի թրքացած։ Եվ եթե հայաստանաբնակ հայը պիտի հրաժարվի Արցախցուց, մենք ինչի ենք միանում Հայաստանին։ Չէ, Հայաստանը չի առաջ քայլ արել, որպեսզի Արցախը մենք միանանք Հայաստանին։ Հիմա նա հրաժարվել է։ Մենք ինչի ենք միանում, եթե նա հրաժարվում է մեզնից։ Մենք արցախցիներս մենք ինչի պիտի միանայինք Հայաստանին, եթե նա հրաժարվում է մեզնից։ Նա սկզբից էր հրաժարվում։ Այս սերունդը նա սկզբից կար։ Եթե այն քանակությամբ չէր, ուրեմն ձեր օրոք է շատացել այն քանակությանը, այս թրքացած հայերը, որը Արցախը համարեց Ադրբեջան։ Իմ տունը համարեց, Նահայի տունը համարեց Ադրբեջան։ Էնպես որ եթե կարծել եք, որ Արցախահայը պիտի ձեզ նման դառնա, գուցե ինչ որ չափին դուք կարողացաք հաջողացնեք, բայց մենք ձեզ նման չենք դառել ու չենք դառնալու։ Էնպես որ մենք մեր անելիքը արեցինք, մնաց ձեր անելիքը։ Մեր միջոցով բանատեր դառաք, մարդ դառաք, անուն ձեռք բերեցիք, մեր միջոցով։ Նորից եմ հիշում, մեր հոր սերունդը, որ Արցախյան առաջին շարժմանը գործողություններ էր անում, դուք ոչ մի ծրագրամում չկայիք։ Դուք այն առաջի Արցախյան շարժումը հիմքը դնողների նրանց տեղը չգիտեք։ Գիտեք, կարող է դուք այդ ժամանակվա համար
մեծ ռիսկեր ներկայացնում, որ տարածաշրջանում կարող է այսպիսի իրավիճակ ստեղծվի։ Հիմա ով պիտի տուժվի այդ իրավիճակի համար։ Սենց ոնց երևում է այդ ռիսկը հիմա էլ կա, այդ ռիսկը մեզ չի լքում։ Եվ վաղ թե ուշ լինելու է։ Հիմա այս ամենում ով տուժվեց, արցախցիները, չէ՞։ Այսինքն արցախցիների հաշվին բոլորը դառակ մլիարդատեր։ Հիմա արցախցիներով եք ծաղրում։ Եվ այսօրվա փողոցային այդ քրեական անցյալ ունեցող այս մաֆիան էլ եկավ, բանատեր դառավ արցախցիների հաշվին։ Չէ՞ որ սեղանին դրված էր Արցախը։ Արցախով եկան այս հանցավոր, այս փողոցային անգրագետ սերունդը դառավ մլյանատեր։ Արցախցին կանգնեց կոտրաշտակ առաջ։ Հիմա այս անհայենիք թրքացածները գիշեր-ցերեկ արցախցիներով են, արցախցիներից են խոսում։ Ինչ մնում է այս խոսակցությունատերերին, այս խոսակցությունը ունեցող տերերին, որ 30 տարիներ Հայաստանի բյուջեից ուղարկել ենք արցախցիներին, արցախցիները մեր հաշվին, մեր բյուջեի հաշվին այսքան տարիներ ապրել են։ Հիմա ձեզ տեսեք ինչ եմ ասում։ Դուք կգնաք այդ դաստիարակությունը, այդ հակահայկական դաստիարակությունը ձեր սերունդին դաստիարակեք։ Իսկ ես լավ քեզ հայտնեմ, տեյակ եմ, ու դու էլ ես լավ տեյակ, որ այդ դրամով դուք ծախեցիք Արցախը։ Դուք այդ դրամը օգտագործեցիք ձեր ագենտներին ուղարկելով, ձեր ագենտներին, ձեր կամակատարներին, ու քայլ առ քայլ, տարեցտարի այդ դրամով, այդ բյուջեի դրամով ծախեցիք Արցախը։ Հայի տեսակին խնդիր չունի, թեկուզ եւ դրամա օգտագործում, բայց եթե այդ դրամը նպաստում է Արցախը ծախելուն, դա ինչ դրամ է դառնում։ Դուք կհաշվեիք ում եք ուղարկել, ինչի համար եք ուղարկել, ու կհետևեիք այդ դրամովը Արցախը ծախել եք դուք։ Ու այդ կապիտուլյանտներին հիշեցրեք, որ այդ դրամը, այդ գումարը օգտագործել եք, որպեսզի Արցախում հարուստ գործակալական ցանց ստեղծեք, որպեսզի Արցախին բերեք այս օրին։ Հիշեցրեք, որովհետև դա մենակ այդպես է հասկանում։ Իսկ ինչ մնում է ինձ ու իմ ապրելին, իմ տեսակի ապրելին, ձեզ դժվար թե հասկանալի լինի մենք ինչպես էինք ապրում, ինչ միջոցներով էինք ապրում, ձեզ այդքանը հասանելի չի, թե չէ մենք կասենք ոնց ենք մենք ապրել, ինչ միջոցներով ենք ապրել։ Մենք մեր ապրածն էլ գիտենք ու ձեր ապրածն էլ ենք տեսնում։ Էնպես որ շատ խոսեք սրա մասին, շատ բարձրաձայնեք սրա մասին, որպեսզի մեզ դրդեք, որպեսզի ձեր իրական դեմքերը բացահայտվի, ձեր իրական էությունը բացահայտվի։ Շատ խոսեք, շատ խոսեք։